Բարև ձեզ բարեկամներ, նախ ողջունում եմ մեր բոլոր այն ունկնդիրներին, որոնք մեզ հետ են միշտ մեր կողքին եւ ուզում եմ հիշեցնել, որ չմոռանաք նրանք, ովքեր դեռ չեն դարձել Փակ TV հետևորդը, անպայման բաժանորդագրվել մեր ալիքին։ Դա իսկապես շատ կարևոր է մեզ համար, մանավանդ որ մենք միշտ զգացել եւ զգում ենք մեր բոլոր ունկնդիրների աջակցությունը։ Այսօր իմ հյուրը մեր հայտնի իրավապաշտպան, փաստաբան, դոկ կուսակցության նախընտրական շտաբի պետ Լևոն Բաղդասարյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Բաղդասարյան, տեսեք, այն առաջին հարցը, որ ինձ միշտ տալիս են մեր ունկնդիրները, դա այն է, թե ի վերջո երբ է վերջապես ազատության մեջ հայտնվելու Վարդան Ղուկասյանը։ Ես այդ հարցը ուղղում եմ ձեզ։ Վարդան Ղուկասյանը կաշկանդված չէ, վաղն էլ կարող է հայտնել ազատության մեջ եւ լքել Ամերիկայի Միացյալ Նահանգները գնալով երրորդ երկիր։ Տեղեկացնեմ, որ փաստաբանական թիմի հետ համաձայնվեցված մարտավարություն կա, որը իրականացվելու է։ Եվ այս ընթացքում պարոն Ղուկասյանը կորոշի, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները լքել է, ապա որ երկիրն է գնալ։ Ուղղակի տեղեկացնեմ գաղտնիք չի, հրապարակային կարող եմ ասել, որ որոշ երկրներ արդեն հատուկ վիզայի, այսպես ասած, քաղաքականություն են տարել եւ առաջարկել են հատուկ վիզա։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ Վարդան Ղուկասյանը տեղաշարժվելով երրորդ երկիր ոչ թե պետք է հասնի նոր կեցության հարց բարձրացնի, խնդրագրով, այլ արդեն Միացյալ Նահանգներից տեղաշարժվելու ժամանակ, եթե ցանկությունը կունենա, արդեն ձեռքին ունենալու է համապատասխան հատուկ վիզա, full այսպես ասած, որով ապահովելու է վերջինիս անվտանգությունը եւ մի շարք այլ կոմֆորտային հարցեր։ Ամփոփելով միտքս ասեմ, քանի որ այսպես ասած հարցունողները բավականին շատ են, շատերին է հետաքրում, թե երբ է ազատության մեջ լինելու, ես կարծում եմ մինչև դեկտեմբերի վերջը պարոն Ղուկասյանը կլինի ազատության մեջ, թե որ երկրում լրացուցիչ կտեղեկացնեմ։ Պարոն Բաղդասարյան, որպես դոկ կուսակցության նախընտրական շտաբի պետ եմ ուզում ձեզ հարցնել, ի վերջո դոկ կուսակցությունը վերջնական որոշում ընդունել է, թե ինչ ծրագրով է գնալու առաջիկա համապետական ընտրություններին։ Համապետական ընտրություններին կուսակցությունը գնալու է դաշինքով, ավելին ազգային ազատագրական շարժում, այսպես ասած, այս տիրույթը գլխավորել է Վարդան Ղուկասյանը եւ գնալու է միանշանակ դաշինքով։ Ինչ վերաբերում է ծրագրերին, կգա օրաժամը եւ միանշանակ ծրագրային դրույթները թիմը անձինք ովքեր պետք է մասնակցեն կառավարության կաբինետը կհրապարակվի եւ հանրությունը դրա մասին կիրազեկվի։ Գիտեք, այսպեսի մի հարց, որը ես ուզում եմ նույնպես ձեզ տալ, ձեզ այսօր սկսել են մեղադրել անգամ ձեր կուսակիցները, որ շատ պահանջկոտ եք, շատ խստապահանջ մարդկանց հանդեպ, վիրավորում եք անգամ նրանց, ասում են մինչև վերջ չի ուզում լսել իրենց։ Մի խոսքով դարձել եք իրենց գլխին, այսպես իրենց խոսքերով ասած, երկրորդ Վարդան Ղուկասյան։ Նախ ասեմ, ես կուսակցական չեմ, այդ թույլ կարծիքը խնդրեմ անեմ, ես կուսակցական չեմ եղել, չեմ եւ կարծում եմ չեմ էլ լինի։ Իսկ ինչ ճանաչողները, ովքեր ինչ ճանաչում են, իմ մտերիմները, ընկերները, այդ խոսույթը, որ այսպես շարունակաբար տեղեկացնում են, կհերքեն։ Գիտեք, պարոն Ղուկասյան, կյանքում երկու բան չես կարող ետ բերել՝ առողջությունը եւ ժամանակը։ Շփվելով քաղաքական ակտիվի հետ ինձ համար հայտնաբերեցի, որ քաղաքական կառույցներում քաղաքական գործիչների, համակիրների, նվիրյալների ամբիցիաները ավելի բարձր են, քան թե այլ ոլորտներում։ Իմպերատիվ եմ դրել, ունենալով այդ իրավունքը, որ յուրաքանչյուրն իր միջից պետք է արմատախիլ հանի իր էգոն, որն առաջինը վնասում է տվյալ անձին ճիշտ ապրելու համար։ Երկրորդը խանգարում է ընդհանուր գործին։ Բացառել պետք է բամբասելը եւ այլն։ Օրենքի դիկտատուրան, որ իմ սկզբունքն է, յուրաքանչյուրը պետք է սկսի իրենից, զբաղվի իր գործով։ Եթե անձը, որվա մեծ մասը զբաղված է սրա նրա վերաբերյալ կոմպրոմատ հավաքելով եւ տարածելով, տվյալ անձի աշխատանքի օգտակար գործողության գործակիցը հավասար է լինելու զրոյի։ Ինձ այդպիսի թիմ անհրաժեշտ չի։ Այստեղ գործելու է հետեւյալ գլխավոր օրենքը։ Հայրենիքը բոլորինն է, գլխավոր պլան պետք է մղվի աշխատանքը, լավ աշխատանքը, գերազանց աշխատանքը։ Յուրաքանչյուր կուսակցական, համակիր, նվիրյալ, շահգիր անձ պետք է գիտակցի,
որ գործում է հիերարխիկ սկզբունքը, պատվավոր նախագահ, կուսակցության նախագահ, այլ կուսակցություններից եկած անդամներ, նախագահներ, անհատներ, լրագրողներ, քաղաքական գործիչներ, վերլուծաբաններ, որոնցից յուրաքանչյուր անհատականություն է եւ ունի իր արժանապատվությունը, շատ էլ որ կուսակցական է կամ կուսակցական չէ, դա ես չեմ կարևորում։ Եվ իրենցից յուրաքանչյուրը իրականում իրավամբ ունի իր նշանակությունը, դերը, որոնց լավ կամ վատ գործառույթները ներքին հարցեր են։ Սա է գլխավոր օրենքը, գլխավոր պայմանը, որ դրված է բոլորի առջև, ովքեր ցանկանում են համախմբվել դոկդաշինքի շուրջը, կընդունեն լավ, պարոն Ղուշյան։ Չեն ընդունի, կփորձեմ մեկ անգամ եւս ներկայացնել վերջնական, այսպես ասած, որ ճիշտը դա է։ Եթե այդ ժամանակ էլ չընդունեն, որը քիչ հավանական եմ համարում, եւ եթե դրսից հատուկ բուծվել եւ դեսանտ են իջել այլ անձիկ, ովքեր ցանկանում են պարակտել այս թիմը, միանշանակ գրելու են Հայոց Այբուբենի 29-րդ տառը։ Պարոն Բաղդասարյան, այնուամենայնիվ 2026 թվականի համապետական ընտրություններին ինչ կարգախոսով է գնալու ձեր դաշինքը։ Պարոն Ղուշյան, նախ ընտրություններին գնալու ենք, այո, ճիշտ նկատեցիք, դաշինքով են գնալու։ Միանշանակ ընտրություններին գնալու ենք դաշինքով, ձևավորվել է փոքր խորհուրդ Վարդան Ղուկասյանի գլխավորությամբ, որտեղ քննարկվեն շատ հարցեր, այդ թվում գլխավոր կարգախոսը։ Ես ինքս ինձ համար ունեմ ինձ համար 3 սկզբունք, որոնք են դրանք։ Անհնար է երկիրը ճիշտ կառավարել առանց Աստծո եւ Աստվածաշնչի։ Հայրենիքը բոլորինն է, յուրաքանչյուրն իր տեղն ու արժանապատիվ անելիքը պետք է ունենա։ Եվ վերջապես օրենքի դիկտատուրա, որը երկրի առաջի դեմքը պետք է սկսի Իրանից։ Նաև եկեք արձանագրենք, որ կուսակցության անվանումը դուք նշանակում է դեմոկրատիա, օրենք, կարգապահություն։ Այս բառերից ոչ մեկը ձևական չի գործելու։ Բացառվել է վենդետան, փողոցի արդարադատությունը, ընտրովի արդարադատությունը, դատավորներն իրոք լինելու են դատական իշխանության գերագույն մարմնի կրողը եւ պատասխանատուն, գլխավոր պատասխանատուն դատական իշխանության, եւ դատավորի աշխատանքը պետք է լինի հոգեվիճակ եւ ոչ թե պաշտոն։ Պետական մարմինների լիազոր աշխատակիցները լինելու են իրենց ոլորտում ինքնուրույն որոշումներ կայացնող սուբյեկտներ։ Ոստիկանությունը լինելու է պետության դեմքը, օրինապաշտ քաղաքացու առաջին եւ գլխավոր պաշտպանը։ Այն զազրախոսները, ովքեր փորձել են սադրել ոստիկանին, ենթարկվել են պատասխանատվության։ Ոստիկանությունից պետք է սարսափի հանցագործը։ Ոստիկանությունը պետք է նեցուկ ու պաշտպան դառնա օրինապաշտ քաղաքացու համար։ Իսկ հասարակական վայրերում, այդ թվում նաև համացանցում, խուլիգանություն կատարած անձանձիկ ենթարկվել են պատասխանատվության բացառապես ազատազրկման ձևով։ Սա է այն գաղափարային սկզբունքը, որով թիմը ղեկավարվելու եւ գնալու է ընտրությունների։ Ըստ ձեզ այսօր ովքեր ունեն հնարավորություն հաղթահարելու ընտրական շեմը, որ կուսակցությունները, որ կառույցները։ Գիտեք, այդ հարցին կարելի է հարց ուղղել սոցիոլոգներին, պարոն Ղուշյան, կարծես ժամանակին Փակ TV-ն եւս այդպիսի հարցումներ արեց, դա բավականին պոզիտիվ է եւ կարելի է շարունակել։ Բայց այդ հարցի պատասխանը միանշանակ հատուկ գիտելիք ունեցող մասնագետները, սոցիոլոգները կարող են տալ։ Նաեւ պետական, ես իմ կարծիքը կարող եմ ասել, հա, իմ կարծիքն է դա բացառապես։ Հիմնական պայքարը կարծում եմ հաշվի առնելով նաեւ, որ պետական ռեսուրսներից օգտվել են իշխանավորները, լինել է գործող իշխանության եւ դոկդաշինքի միջեւ։ Ես պիտի ասեմ, որ ժամեր առաջ դուք կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանը հանդես եկավ շատ այսպես կոշտ հայտարարությամբ մեղադրելով բոլոր նրանց, ովքեր Երևան քաղաքում անօրինական ծառերի հատում են իրականացնում։ Այս մասին ինչ կարող եք ասել։ Նայեք, Վարդան Ղուկասյանն այսօր չունի իշխանություն եւ ըստ էության, երբ առերևույթ անօրինական գործառույթների ականատես լինում կամ տեղեկացնում են, զեկուցում են, չգիտեմ որտեղից է տեղեկությունը պարոն Ղուկասյանին, նա օգտագործում է այնպիսի բառապաշար, որը կոնկրետ իմ կողմից ընդունելի չի, մասնավորապես հայանքը։ Բայց ես փորձեմ այդ ծառերի հետ կապված հետեւյալ արձանագրում անեմ, հա։ Գիտեք, մի առիթով ասել եմ, Երևանը երևանցումն է։
եւ երբ փորձում են Երևան քաղաքում իրականացնել որոշակի գործառույթներ, դրա պատասխանը տվյալ դեպքում իշխանությունը պետք է կարողանա տա։ Կոնկրետ ծառերի հետ կապված, նայեք, այդ ծառերը տնկել են մեր հայրերը, ինչ որ երկնքից այդ ծառերը չեն իջել, 40, 50, 60, չգիտեմ 70 տարվա, ծառեր են։ Եվ եթե պայմանական Երևանի քաղաքային իշխանությունը գտնում է, որ քաղաքի կենտրոնի ծառերը այդ կերպ պետքա, այսպես ասած, դաժանաբար ծառահատվեն, հա, նման դեպքում անհրաժեշտ է, որպեսզի երևանցին դրա մասին նախապես իմանա։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ պետք է հարցումներ կազմակերպեն, պետք է փորձեն հասկանան։ Երևանի իշխանությունը պետք է ներկայացնի համապատասխան ծրագիր, որ գիտեք, Պարոնյանի թատրոնի դիմացի պայմանական հսկա կաղնին պետք է մենք կտրենք, որովհետև այդտեղ պետք է, չգիտեմ, այլ ծառ կամ եղևնի կամ չգիտեմ ինչ տնկենք։ Հենց այնպես չի կարելի, որպեսզի վերցնեն եւ ծառը կտրեն։ Դա շենք, որ սարքում են, դա կառուցապատողինը չի։ Երբ ծառ են, այսպես ասած, արմատախիլանում, դա եւս ծառ կտրողինը չի, դա Երևանցունն է, գիտեք, ամեն անգամ երբ դու քայլում ես ինչ-որ մի ծառի հաջորդ օրը վեր ես կենում եւ տեսնում ես, որ այդ ծառին գոյություն չունի, քո մոտ բնականաբար արտանում է որոշակի հարց, ինչի համար։ Հիմա հարց է բարձրացում, ես եմ հարց բարձրացնում, ինչի համար եք այդ ծառերը կտրել, ինչի Երևանցին դրա մասին չի իմացել։ Ավելին ասեմ, դուք օրինակ բերեմ, օրեկան ժամանակին էլի բոլորս անդրադառնում ենք։ Վերջին հաշվով, եթե դու ցանկանում ես փողոցի կենտրոնում փոս փորես ինչ-որ գործողություն անես, պետք է դա այնպես անես, որ հնարավորինս դա չազդի Երևանցու վրա։ 2 օր առաջ իմ մոտ եկել էր մի ընկեր, իմ ընկերը, եւ ասում էր, եղբայր, փողոցի ես ինչ հատվածի կայանատեղին ես վարձակալել եմ բացառապես իմ հաճախորդների համար։ Գումարը տվել են պայմանական տարեկան, չգիտեմ, 1 միլիոն դրամ ավել պակաս կարևոր չի, եւ այդ կայանատեղին ես վարձակալել եմ։ Ասում ես մի ամիսա քանդել են այդ կայանատեղին եւ պատկերացրեք այն բարդույթները, այն դժվարությունները, որ ես օրական ռեժիմով առնշվում եմ գնալով իմ գրասենյակ։ Երկրորդ օրինակի ես բերեմ, կա մեր Մկրտչյան փողոց, քաղաքի փոքր կենտրոնում, հրապարակի տակի փողոցնա զուգահեռ, փոքր կենտրոնում, երկու կողմից քանդել են։ Մայթը չկա, գոյություն չունի, երկու կողմից քանդել են, մեքենաները եւ հետիոտը խառնվել են իրար։ Տես բան ես տեսել եմ ժամանակին կահիր եմ եւ հետիոտ անասունները, մեքենաները մի բանով գնում էին, հա։ Ուրեմն օրական ռեժիմով կեսօրվա ժամը 12-ից 1-ի կողմերը այդտեղ է հայտնվում ոչ ավել ոչ պակաս արդեն աղբի մեքենան, որպեսզի աղբը տանի։ Մոտ 10-15 րոպե այդ գործողությունը կատարվում։ Դուք պատկերացրեք քաղաքի փոքր կենտրոնում ինչա կատարվում այդ ժամանակ։ Մեքենաներ, խցանումներ, հետնյոտներ եւ կողքից արդեն 1 ամսից ավել է ինչ որ փոս են բանախներ, փոսեր են փորել եւ այդպես թողել են։ Հիմա հարց Արդյոք հնարավոր չի տեխնիկապես այնպես անել, որպեսզի այդ հարցերը հնարավորինս կարգավորվի, մասնավորապես աղբի մեքենայի պիկ ժամանակ թող չգա, գա գիշերվա, ասենք ժամը 1-ին։ Արդյոք հնարավոր չի երկկողմանի փոս չանել, մեկ կողմանի փոս անել, ետևից ասֆալտ անել, վերջացնել, նորեն մյուս անել։ Եվ այդպիսի հարցերը շատ են։ Եվ տվյալ դեպքում, երբ Վարդան Ղուկասյանը իր խոսույթում ձևակերպում է ոչ հարիր բառապաշար, որը միանշանակ անընդունելի է, բայց անձը չունենալով իշխանություն, գտնվելով բանտում, տեղեկանալով միգուցե չափազանցրացել տեղեկացրել են, որովհետև ես չեմ կարծում ինքնագլուխ այդ ծառերը կտրել, ինչ-որ մի ծրագիր կա, ցավոք սրտի ծրագիրը չեն բարձրաձայնում, չեն ասում, եւ բնականաբար մարդի մոտ առաջանում է մեղմ ասած դիմադրության իրավունք խոսույթի ձևով, ամփոփելով միտքս անհրաժեշտ է, որպեսզի յուրաքանչյուրը լինի իր տեղում դերում։ Քաղաքը Երևանցունն է, եւ եթե ինչ-որ մեկը մտածում է, որ այստեղ շենք սարքելով, այնտեղ ծառ կտրելով, չգիտեմ ինչ բիզնես անելով դա գլխավոր պլան է, դա ածանցյալ պլան է։ Գլխավոր պլան պետք է լինի Երևանցու ազատ արժանապատիվ ապրելի իրավունքը, որը ցավոք սրտի այսօր չկա։ Այդ դեպքում, պարոն Բաղդասարյան, չեք տեսնում, թե ինչ է կատարվում մեր երկրում, ձերբակալություններ, կալանքներ, մի խոսքով չեք վախենում։
Պարոն Խոշյան, իմ վախը բռնվել այն ժամանակ, երբ 2000 թվականից մտա իրավապաշտպան ոլորտ եւ բացառապես հայտնի եմ դարձել տարբեր իշխանություններով քաղաքականացված գործերով իրավապաշտպան գործունեությամբ։ Ինչ վերաբերում է անձիս հետ կապված, միանշանակ ռիսկը կա։ Գիտեք, ես հասել եմ մի տարիքի, որ պատրաստ եմ ամեն ինչի, այդ թվում ֆիզիկական վերացման։ Այսպիսի խոսք կա, մեռնելուց հետո խրխրացնել ես որն է։ Ու եթե անձի կամ անձանց գլխավոր խնդիրն իրենց ամբիցիան է, տարբեր ոլորտներում, տարբեր ձևաչափով, պատրաստ եմ պայքարել ու հաղթել, դա իմ կերպարն է։ Աստված արդարության կողմն է, ինձ համար դա իմպերատիվ արձանագրված է։ Ու եթե նժարի վրա դրվել է արդարության պայքարն ու անձս, ընտրել եմ այդ պայքարը, ինչը բոլորը տեսել եք իմ իրավապաշտպան ոչ գործունեությամբ։ Ես ընտրել եմ գոտկատեղից ներքև չարվածելու մարտավարությունը, նույնն էլ պահանջել եմ յուրաքանչյուր քաղաքական ուժից, առավել ևս իշխանավորից։ Բացառապես արդար պայքարի ընթացքում է ձևավորվելու արևային Հայաստանը, որին ես հավատում եմ, որին ես եւ դուք տեսնել ենք։ Հրաշալի, ես ուրախ եմ ձեր լավատեսության համար, ուզում եմ ձեզ մաղթել հաջողություն, մանավանդ որ 2026-ը ձեզ համար շատ ծանր տարի է, լինել դուք կուսակցության նախընտրական շտաբի պետ, դա գիտեք, համարյա թե գնալ է ինքնազոհության, ձեզ առողջություն։ Շնորհակալ եմ, ես նաև կուզենամ ավելացնել հետևյալը դրա հետ կապված, պարոն Խոշյան։ Իրավամբ սկսվել է Վարդան Ղուկասյանի գլխավորությամբ ազգային ազատագրական պայքարը։ Դրա տակ չպետք է հասկանալ թրել սրերը վերցնել եւ ինչ-որ պայքարի դուրս գալ։ Ոչ, Սահմանադրության ուժով, հիմնական օրենքի ուժով մասնակցել է դաշինքը ընտրապայքարին եւ ով լինելի է ուժեղ, ով լինելի է արժանապատիվ, ում ավելի շատ քվեն կտա ընտրողը լինելի է իշխանության կրողն ու պատասխանատուն։ Դուք դաշինքի հետ կապված մի կարևոր հայտարարություն անեմ, հա։ Այն անձիկ, քաղաքագետներ, քաղաքական գործիչներ, վերլուծաբաններ, շահագրգիռ անձիկ, հարգելի անձնավորություններ, անգամ ինչ ճանաչողներ, մտերիմներ, բարեկամներ, ընկերներ, ովքեր մտածում են, որ հատուկ հրավերք պետք է տրվի, որպեսզի գան իրենց առաջարկությունները ներկայացնեն կամ միանան կուսակցությանը դաշինքին, միանշանակ ասեմ չի լինելու։ Դա էլ հերթական ամբիցիան թող դնեն Բաղդասարյան։ Բացարձակապես ոչ մեկի դուռը չեն գնալ, ով ցանկանում է ինքը թող մոտիկանա իր առաջարկությունը ներկայացնի։ Յուրաքանչյուր ինքը պետք է իր որոշումը կայացնի մինչև դեկտեմբերի 1-ը։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք այսօր հյուրընկալել էինք դուք կուսակցության նախընտրական շտաբի պետ, մեր հայտնի ճանաչված իրավապաշտպան փաստաբան Լևոն Բաղդասարյանին։ Այնպես որ ինչպես պարոն Բաղդասարյանն ասաց, ամեն ինչ դեռ առջևում է, հուսանք, հավատանք, եւ ես էլ եմ կարծում, որ մոտ ապագայում շատ հետաքրքիր զարգացումների ենք ականատես լինելու։ Իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։